Հարցս հետևյալն է, մենք իհարկե գիտենք, որ այս խնդիրը բավականին երկար չարչրկվեց, դեռևս նախորդ տարվանից լուրջ նաև բողոքի ակցիաներ տեղի ունեցան բժիշկների շրջանակում, դուք պարոն Բաբինյան ձեր նոր նշած հատվածում ասացիք, որ 62-63 աշխատակցի հետ արդեն իսկ պայմանագրերը լուծարվել են, առաջին հարցը հետևյալն է, ցանկանում եմ իմանալ այդ մարդկանց ճակատագիրը ինչ ընթացք է ունեցել, արդյոք այդ մարդիկ ինչ-որ կերպ աշխատանքով կապահով են, թե չէ, մեր համայնքային պոլիկլինիկաների աշխատանքների շրջանակում և մյուսը մենք արդյունքում պոլիկլինիկական ծառայություն ենք մատուցելու այս հիվանդներին և ինչքանով որ ես գիտեմ այնտեղ կան սահմանված չափորոշիչներ, թե տվյալ կաբինետը, սենյակը ինչ չափի պետք է լինի, ինչպիսի պայմաններ պետք է մենք ապահովենք այդ հիվանդների համար կամ դեռևս չկանխորոշված հիվանդի համար, որևէ մեկը չգիտի, տվյալ անձը, որը գնում է ստուգման, ունի հիվանդություն, թոքախ թե ոչ։ Հիմա տեսեք, տուբերկուլոզ թե ոչ։ Հիմա ես խոսել եմ այդ բժիշկների հետ նաև, նրանք նշում են, որ կաբինետային պայմանները ուղղակի աղետալի է, որտեվ մեր պոլիկլինիկական կաբինետները դա 6-7 քառակուսի մետր, տարածքով կաբինետներ են, իսկ տուբ դիսպանսերի կաբինետները այդ չափորոշիչներին համապատասխանել են, 14-15 քառակուսի մետր ապահովվել է։ Հիմա ինչպես եք պատկերացնում այս ամենը եւ մենք ինչպես ենք ապահովելու այդ խնդիրը։ Պարոն Բաբինյան, խնդրում եմ այս երկու հարցին սպառ պատասխան տաք, շնորհակալություն։ Ուրեմն առաջի հարցին անդրադառնամ, շնորհակալություն։ Ուրեմն տուբ դիսպանսերում աշխատել է 19 բժիշկ, 19 բժիշկից 11-ը արդեն աշխատանքի են տեղավորվել, տարբեր բուժհաստատություններում եւ աշխատում են։ Նաեւ ունեցել ենք միջին բուժանձնակազմ, որոնցից 7-ը արդեն աշխատանք են գտել եւ աշխատում են։ Մնացածի հետ կապված վարչությունը բնականաբար օգնել է եւ փորձենք նաեւ հետագայում կօգնել, որպեսզի աշխատանքը իրենց ապահովենք։ Ինչ վերաբերում է ձեր նշած պայմաններին, ես մի քիչ երկար պատասխանեմ ձեր հարցին։ Ուրեմն ժամանակին Երևան քաղաքում գործում էր 22 տուբ կաբինետ, որոնց պայմանները բացարձակ կային կաբինետներ, որ բացարձակ չէին համապատասխանում սանիտարահամաճարակային նորմատիվներին եւ պահանջներին։ 14 կամ 15 թվականին, թե չեմ սխալվում, այդ կաբինետներից 13-ը, որը որ չէր համապատասխանում, փակվել են։ Երևան քաղաքում մնացել է 9 կաբինետ, որոնք մատուցում են տուբերկուլոզային ծառայություն, եւ ես ձեզ պետք է հավաստիացնեմ, որ այդ կաբինետները իրենց թե տեխնիկական հագեցվածության առումով, թե սանիտարահամաճարակային պահանջները ներկայացող բոլորը համապատասխանում են այդ նորմատիվներին։ Եթե դուք կուզենաք, կարող ենք մենք իրար հետ գնանք շրջեք, որպես ինքներդ տեսնեք այսքանը։ Այդ 70-73 աշխատակցի մասով ես հարցը տվեցի, դուք ասացիք, որ 10 քանիսին աշխատանքով ապահովել եք, բան մյուսները։ Ես ձեզ ասեցի բժիշկների հետ կապված։ Ես աշխատակազմը նկատի ունեմ ընդհանուր առմամբ, ոչ միայն բժիշկները կոնկրետ։ Ուրեմն բժիշկներ չեն, չէ՞ աշխատել։ 12 հոգի դեռ աշխատում են, 11 հոգի բժիշկ տեղավորվել է եւ 7 կամ 8 միջին բուժանձնակազմից տեղավորվել է։ Մնացածը բնականաբար փորձենք օգնել, բայց բոլորին չեն կարող աշխատանքով ապահովել։ Մենք ունենք եւս այդքան մարդ գործազուրկ, սա պետք է արձանագրել։ Եվ գիտեք ինձ ուղղակի ինչն է հետաքրքրում, պարոն քաղաքապետ, մենք պետք է որոշակի դիմադրություն ցուցաբերենք առողջապահության նախարարի այս փոքրիկ կապրիզներին, որովհետև մինչև կորոնավիրուսի ի հայտ գալը մենք հիշում ենք, որ ՁԻԱՀ-ի կենտրոնը միացնում էին նորքի ինֆեկցիոնին եւ շատ քիչ ժամանակ անց մենք տեսանք, թե նույն նորք ինֆեկցիոն հիվանդանոցը որքան կարեւոր է մեզ համար, որքան ֆունկցիոնալ է մեզ համար եւ այսպիսի երևույթներին պարբերաբար ենք հանդիպում, ուղղակի ցավալի է, որ մենք որևէ կերպ չդիմադրեցինք եւ այս հարցով շատ ավելի լուրջ կողմ չներկայացրեցինք, որպեսզի այս կենտրոնը չփակվեր, շնորհակալություն այսքանը։ Շատ շնորհակալ եմ Տիկին Արաքելյան ջան, ցավոք սրտի, սա այդ դեպքերից է, որ ես միշտ արձանագրում եմ, որ այն աշխատանքը, որը արվում է, չի գովազդվում, այսինքն իսկ ով ասեց, որ շատ մեծ աշխատանք չի տարվել, իսկ ով ասեց, որ պարոն Հարությունյանի հետ ես երկար զրույցներ եմ ունեցել այս հարցով եւ պարոն Հարությունյանի ղեկավարությամբ արդեն նաեւ բուժվարությունը մեր
շատ հետարքիր եւ բավականին ծավալուն ծրագիր, փուլային ծրագիր չէր ներկայացրել կառավարությանը, ով ասաց, որ այդ ծրագիրը չէր քննարկվել, ով ասաց, որ պայքար չէր գնացել, այսինքն այս ամեն ինչը եւ ծրագիրը Փառք Աստծո, եթե կուզենաք կարող ենք նաեւ ձեզ տրամադրել ծրագիրը փուլային, որը մենք առաջարկել էինք, որի համար նաեւ կռիվ էինք տվել, բայց նորից եմ ասում, շատ կարևոր է գոյություն ունեն լիազորություններ։ Այդ լիազորություններից քաղաքային իշխանությունները չեն կարող դուրս գալ։ Այդ լիազորությունների սահմաններում մենք անում ենք ամեն ինչ, բայց սա վեստերն չի եւ ծեծկրտուկով, հա, ինչ-որ հարցեր չեն կարողանում լուծել։ Կարողանում ենք լուծել միայն օրենքի սահմաններում եւ այդ օրենքի սահմաններում մենք արել ենք հնարավորինը եւ անհնարը, բայց այնուամենայնիվ այն տարբերակը, որը մենք էինք առաջարկել, չի անցել, կյանքի չի կոչվել։ Այդպես է ստացվել։ Հիմա մենք պետք է գործենք արդեն եղած իրավիճակից ելնելով եւ մաքսիմումը անենք, թե այդ մարդկանց աշխատանքի տեղավորելու հարցում, որը մենք մաքսիմալ անում ենք, թե այդ կաբինետները, ինչպես պարոն Բաբինյանը ասեց, եթե կան կահավորած, ուրեմն ավելի լավ կահավորել, ավելի լավ, այսինքն այն մարդկանց, ում մենք պետք է սպասարկենք, այնպես սպասարկենք մեր քաղաքացիներին, որ իրենք այդ դիսկոմֆորտը չզգան, բացակայությունը չզգան։